Այս նույն պուրակում Ամերիկա հայերը հավաքվել էին 25 տարի առաջ, սատարելու ինքնորոշման իրավունքի և անկախության համար պայքարող արցախցիներին։ 40 դար հետո Ամերիկա հայերը կրկին այստեղ էին, արդեն անկախ և ժողովրդավարական Արցախի Հանրապետության ու ժողովրդի պայքարին աջակցելու համար։ Հակառակորդը նույնն է, տարբեր է միայն Արցախի և արցախցու կարգավիճակը և 25 տարիների ընթացքում անշրջելի առաջընթացի արդյունքը։ Ղարաբաղի ժողովրդի կողքին կանգնելու Ամերիկա հայերի նախաձեռնությանը ընդառաջել էր Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը։ Մենք այսօր այստեղ ենք սկսելու մեր կորուստը, բայց նաև մեր կառավարությունից ու միջազգային հանրությունից գործողություններ պահանջելու։ Վերջին 10 օրերի իրադարձությունները ցույց տվեցին Միացյալ Նահանգների կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչման հույժ կարևորությունը։ Մինսկի խմբի աշխատանքը ձախողվեց, մինչդեռ պետք է անհապաղ խաղաղություն հաստատել տարածաշրջանում և հասնել Արցախի միջազգային ճանաչմանը։ Լոս Անջելեսը և Շուշին մի քանի տարի առաջ հռչակվեցին քույր քաղաքներ։ Շուշին այդ առիթով հյուրընկալեց ամերիկյան պատվիրակությանն ու մի գեղեցիկ այգի անվանակոչեց Լոս Անջելեսի հետ բարեկամության պատվին։ Այսօր հերթը մերն է, ասաց Փոլ Գրեգորյանը, պատասխանել արցախցիների ջերմությանն ու կանգնել նրանց կողքին։ Այն, ինչ կատարվում է այնտեղ, շատ զայրացուցիչ է, և ամբողջ աշխարհն այսօր պետք է շատ վրդովվի այս իրավիճակից, ազերի զինուժի անընդունելի գործողություններից։ Արցախը միշտ է եղել Հայաստանի մաս, և նրանք այսօր կրկին ցանկանում են իրենց լծի տակ վերցնել Արցախը։ Նրանք հրադադարը խախտում են անընդհատ։ Միջազգային հանրությունը պետք է դատապարտի այս իրավիճակը։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդը կշարունակի ակտիվորեն հետամուտ լինել այս խնդրին։ Ամեն անգամ, երբ ես առիթ եմ ունենում կանգնել հայ համայնքի արդար պահանջի կողքին, ես դա անում եմ առանց վարանելու։ Ունենք մեծ հայկական համայնք և ես տեսնում եմ, որքան մեծ նշանակություն ունի այս խնդիրը նրանց համար։ Տեսնում եմ, ինչպես են հայ ընտանիքները շարունակաբար տառապում Ադրբեջանի հետ ունեցած հակամարտության պատճառով, և ես այստեղ եմ իմ աջակցությունը հայտնելու և կանգնելու հայ համայնքի կողքին։ Մենք այսօր այստեղ ենք աջակցություն հայտնելու Լոս Անջելեսի հայ համայնքին և ամբողջ աշխարհի հայերին, որպեսզի բոլորի ուշադրությունը բևեռենք Արցախի խնդրին և կանգնենք հայ ժողովրդի կողքին պատմության այս դժվարին պահին հանուն խաղաղության։ Այնինչ վերջին օրերին կատարվեց Արցախի սահմանին, զինվորների և խաղաղ բնակչության նկատմամբ ոտնձգություն է ոչ միայն հայ ժողովրդի, այլև մարդկության դեմ։ Դա մի նոր ցեղասպանության փորձ անելու վկայություն է, ելույթներում նշեցին բանախոսները։ Ինչպես նախորդ պատերազմում, այս անգամ էլ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության ուժերը արժանի հակահարված տվեցին ագրեսորին։ Նույնը կլինի նաև Արցախի ժողովրդի կամքին բռնանալու ցանկացած փորձի դեպքում։ Նրանք ուժեղ են, քանի որ պաշտպանում են սեփական ընտանիքն ու հողը։ Դա անում են քաջությամբ և ազատ ու արժանապատիվ ապրելու կամքով։ Մենք այսօր այստեղ ենք կոչ անելու Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի կառավարությանը բարձրաձայնել հայերի նկատմամբ ադրբեջանցիների վայրագությունների մասին։ Մենք պետք է խաղաղ լուծում գտնենք խնդրին։ Այս պահին էլ Ադրբեջանը սպանում է հայ քաղաքացիներին և զինվորներին։ Վաշինգտոնը պետք է տնտեսական պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ և նրան բերի բանակցային սեղանի շուրջ, այլապես դեռ շատ արյուն կհեղվի։ Այսօրվա այս մեր նախաձեռնությունը հիշեցնում է ցեղասպանության հիշատակի միջոցառումը։ Մենք կարծես վերադառնում ենք նրան, ինչ կատարվել էր անցյալում։ Ժամանակն է, որ Միացյալ Նահանգները ուժ գտնի իր մեջ և դեմ կանգնի այս ագրեսիային։ Ամերիկահայ համայնքի քաղաքական առաջնորդները ձևակերպել են 3 կետից բաղկացած պահանջ ուղղված Միացյալ Նահանգների իշխանությանը։ Այդ պահանջներն այս օրերին ներկայացվում են Վաշինգտոնյան հանդիպումներում։ Թիվ 1 Արցախի անկախության ճանաչում համաշխարհային կերպով կպահանջենք, թիվ 2 կպահանջենք, որ Ադրբեջանը որպես ոչռագործ պետություն գարկի հրավիրվի, և թիվ 3 կպահանջենք խաղաղության միջոցներ։ Թեգուս հերու են, սակայն գիտեք, որ միտքով, սրդանց և համոզումով մենք Արցախի մեջ ենք, Արցախը, Հայաստանը, Սպյուրքը մեզի համար մեկ ամբողջականություն է, և Արցախը այնքան կարևոր է, որ մենք բահենք, որովհետև Արցախը առաջին հանգրվանն է Միացյալ Հայաստանի։ Աննախադեպ օրեր գաբրինք հայերս, այն իմաստով, որ այսօր միասին են բոլոր հայերը, մեծը, փոքրը, դարիքովը, երիտասարդը, և մեկ նպատակ ունենք՝ պաշտպանել Արցախը, զորակցիլ Արցախին։ Հանուն Արցախի զոհված հերոսների հիշատակին նվիրված երեկոն ավարտվեց մոմավառությամբ։
Մուտքն ընկնելուն պես միջոցառման քաղաքական ասելիքը եզրափակեց Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի շենքի լուսավորությունը հայկական դրոշի գույներով։ Մեր հաղթանակները միայն միասնությամբ են ձեռք բերվել ու պատրաստ ենք մեր ամբողջ կյանքով պայքարելու Թուրքի դեմ։ 2 տարի ծառայել ենք այ Ղարաբաղ, պետք լինի էլի կգնանք մեր զինվորի կողքին կլինենք։ Մենք պատրաստ ենք, եթե եւ մեր անունը կանչեն, երթանք։ Լիլիթ Սեթրակյան, Էդուարդ Վարդանյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։